Ինչ թունավորում, դոկտոր։ Դասի դոկտոր ջան, կարողա ուրիշ մեկի դիագնոզնես մեզ ասում։ Ալեք, մի ոպե համբերի տեսնենք ինչ ասում։ Եաբեր, բայց դես բանացոր մարդու աչքերը թռան ճակատը։ Ախմեր, հասկացանք, մի ոպե կարող ես լուրը մնալ։ Մենք արդեն ստամոքսի լվացում ենք արել եւ ձեր կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Հետո ուզում եք ասեք, ուրիշ ջան, որ եթե մենք մեր աղբորը մի քիչ ուշ բերեինք, կարողա կորցնեինք։ Ալիկ, չես թողնում մարդը խոսքն ավարտի, թող տեսնենք ինչ ասում վերջապես։ Լսեք, ցավտան, դու մի ներվայնացեք, ես հանգիստ ապտվել, ալ չկա ցավտանը։ Ձեզ ցանկացել եմ թունավորը։ Ոնց ուզում եք ասեք, մի թունավոր են արել։ Այո։ Բայց եթե ուտելիքի միջոցով են արել, ես ինչ չեմ թունավորվել։ Դոկտոր, ես կարող եմ տուն գնալ։ Չէ, այսօր չէ։ Այսօր կմնաք մեր հսկողության տակ, իսկ վաղը ձեզ դուրս կդրեն։ Ահա, հացա տանք, քո զազով կանեք, հարազատ ջան։ Իսկ հիմա ես հնակ թող, լա։ Հնաբեր, ինչ ես մտածում ես ամենի մասին։ Չեմ մտածում։ Ոնց ասում, ով կարա լինի։ Ով կարա քո մաղնուզենը։ Ով կարար արդեն չկա։ Եա, բայց ճիշտ ես ասում։ Գագասը մեռածա։ Որիշ ինչ ճշտամներ ունես ապեր։ Ալիք, չգիտեմ։ Ես ճշտամի չունեմ։ Կամեր ունես, բայց չես ճանաչում։ Այդ ամենը վտանգավորն է, գիտես։ Եթե ճշտամու չես ճանաչում, չգիտես որ կողմից հարված սպասես։ Ճիշտ ես։ Երբ որ չգիտես թե հարվածը որ կողմից է գալու, չգիտես թե ճշնամիտովը, պարտադիր պիտի հարազատներիդ մեջ փնտրես դրան։ Եթե ուտելիքի միջոցով էի ուզում թունավորեի, ո՞ս քեզ բաժին հասավ։ Կարող այն ձեին ուզում թունավորեին, քո առաջ դրին։ Դեմներս չեն դրել, ալիք։ Են երեխեն բերես դրեց, չտողեցի էլ մարդավարի դասավորին։ Լարեցի գնաց։ Բայց չէ, չէ, արսերը շատ են, ինչ արս ասես, ծակես գլխումս։ Ինձ որ լսես, քեզ չես ծանրաբեռնի, ինձ էլ հետդ, արի դու գնա տուն։ Ապեր, ես ինչ մի հանգիստ ես, քեզ ուզեցել եմ վարի տան, դոլից խորհուրդ ես տալիս հանգիստ լինեմ, թող եմ գնամ տուն, հա, չէ, ցավը տանեմ, ես պիտի իմանամ ես ով արել, ես պիտի գտնեմ ես թունավորողին, ես պիտի գտնեմ, ես քեզ տարել եմ դեղ, ապեր։ Ես կեզ համոզեցի, որ մնաս հաց ուտենք ընդեղ։ Հիմա ոնց կարամ ես պասիվի դերում ընդեմ։